Սիրելի հայրենակիցներ, մասնակցեք ABC TV կայանով մարտի 16-ին երեկոյան ժամը 10-ից 12-ը Նոյանտապան եւ Բարև հեռուստաժամերի համատեղ թելեթոնին, որի ամբողջ հասույթը կտրամադրվի Տիգրան Մեծ Վարժարանին։ Հեռախոսը համար 818-813-2252։ Նրանտապանում հյուրընկալել եմ դեմոկրատական այլընտրանկության ղեկավար քաղաքական վերլուծաբան Սուրեն Սուրենյանցին։ Պարոն Սուրենյանց քննարկելու ենք վարչապետ Փաշինյանի ասուլիսում հնչած կարևոր մտքերն ու արտահայտությունները։ Ըստ այդմ արձանագրումներից մեկն այն է, որ Թշնամու կողմից նոր ռազմական հարձակման վտանգը մեծ է, ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանի հետ սահմանին, իսկ այդ վտանգը մեծ է, քանի որ Ադրբեջանը ճիշտ է, ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ պատերազմից հետո գնում է բանակցությունների, որոշ բանակցությունների ընթացքում համաձայնություններ տալիս, պայմանավորվածություններ ձեռք բերում, բայց շատ չանցած դրանք չեղարկում է կամ հրաժարվում է կատարել։ Հիմա ինչ հասկացաք Փաշինյանի ասուլիսից, մենք պատրաստ ենք արդյոք դիմագրավել այդ հնարավոր հարցակումներին, նաև Արցախի դեպքում հատկապես, եթե այդպիսի հարցակում լինի, ինչ է պատրաստվում անել Հայաստանը կամ ինչ կարող է անել Հայաստանը։ Ցավոք սրտի, երեք լուծումների մասին խոսելու չէր եկել Փաշինյանը։ Եկել էր ժողովրդին ասելու, որ իր միակ խնդիրը կամ իր իշխանության միակ խնդիրը ինքը համարում է միջազգային հանրության ապացուցել, որ էսկալացիա հեղինակը Ադրբեջանն է։ Այսինքն վարչապետի շուրթերից հնչեց սահմանադրական պարտականություններից հրաժարվելու խոստում կամ նախաձեռնություն, որտեվ մենք չպետք է լսենք, որ էսկալացիան անխուսափելի է, մենք պետք է լսենք մեր կառավարությունը ինչ է անելու, որպեսզի էսկալացիա չլինի, որտեղ որ էսկալացիա լինելու է, դրա մասին շատ բաց տեքստով առանց դիվանագիտական տողատակերի ամեն օր ասում է Ալիևը, դրա մասին ասում է նաև միջազգային ինչ-որ վերլուծական ազդեցիկ կենտրոնները, միջազգային ճգնաժամերի խումբը, Միացյալ Նահանգների հետախուզական ծառայությունները, հետևաբար մենք պիտի լսենք այլ բան, ինչպիսի հակազդեցություն պետք է գործադրի Հայաստանը դիվանագիտական հարթության վրա, որպեսզի կանխվի հնարավոր էսկալացիան։ Իսկ ինչու չլսեցինք? Որովհետև չունի իշխանությունը պատկերացումներ, ինչ պիտի անի։ Ինքը հասկանում է, որ ինքը հոկտեմբերի 6-ին Պրահայում շատ մեծ սայթակում է թույլ տվել, հիմա փորձեր է անում այդ սայթակման հետևանքները խմբագրելու ուղղությամբ, բայց ինչպես ցույց են տալիս միջազգային արդյունքները, արձագանքները նրա մոտ չի ստացվում։ Սայթակումը ո՞րն է։ Ասեմ, երբ որ նա հոկտեմբերի 6-ին Պրահայում համաձայնեց ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչը թերևս պետք էր անել, դրա դիմաց պետք է ստանար համարժեք զիջում Ադրբեջանից, որը պիտի վերաբերելի լիներ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխիքներին և Արցախի քաղաքական ինքնավարության ինչ-որ էլեմենտների։ Այդ բանը չի արել, միակ զիջումը, որ նա ստացավ, դա ԵՕՄ-ն էր, Եվրոպայի քաղաքացիական առաքելությունը, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու դիմաց։ Միակ զիջումը ԵՕՄ-ն էր, ես չեմ ասում, որ քաղաքացիական առաքելությունը կարևոր չէ, դա կարևոր է, որպես անվտանգության բարձիկ առկա անվտանգային վակուումի պայմաններում, բայց դա այն համարժեք երաշխիքը չէ, ինչը կարող ենք ստանալ Ադրբեջանի նման զիջում անելու դիմաց։ Բայց Ադրբեջանի տարածքային ամբողջականություն եւ Հայաստանի տարածքային ամբողջականություն, այստեղ ինչ կապ ունի Արցախ։ Շատ մեծ կապ ունի։ Տպավորություն կա, որ Արցախի խնդիրը ընդհանրապես գոյություն չունի։ Հենց դրանից հետո զարգացավ Բաքվի այն խոսույթը, որ դա մեր ներքին հարցն է, մենք ոչ մի միջազգային մեխանիզմ էլ պատրաստ չենք դիտարկել, այսինքն որևէ մեկը, ես ընդ որում շատ բաց եմ, չի ասել, որ անկախության օրակարգը նույնիսկ իրական չեմ համարում Արցախի։ Չէ, այնպես չի, ես կարծում էի,
որ պետք է անկախության խնդիր ինքը դներ կամ չգիտեմ, դա անիրական է եւ անլուրջ կլիներ անգամ այդ մասին խոսելը, բայց մյուս ծայրահեղությունը լե չափազանց վտանգավոր։ Հիմա գանք նրան, ինչի է այս պահին Փաշինյանը հիասթափված կամ դառնացած։ Հոկտեմբերի 6-ին նրան թվում էր, որ Արցախը փուրը տալով հնարավոր կլինի իր աշխարհորել Հայաստանի տարածքային ամբողջականություն ինքնիշխանությունը։ Հիմա տեսնում է, որ խապնվել է։ Այսինքն իր լռությունը Արցախի մասով, այդ փաստաթղթում Արցախի անվտանգության եւ սուբյեկտության մասին մեխանիզմների բացակայության մեխանիզմների բացակայությունը ամենևին էլ չի երաշխավորեց Հայաստանի ինքնիշխանությունը, ամենևին էլ չի երաշխավորեց Հայաստանի սուբյեկտությունը։ Հիմա նա հասկացել է դա, այդ մասին 3 տողատակերով մի քանի առիթով հասկացնում էր։ Իշմեկ ասում էր, մի անհետ բանել ենք երեք լսել, նախ ասում էր բանակցային առաջընթաց կա 3, հետո երեք հատ այնպիսի մարդ արավեր նշեց այդ առաջընթացը բացելուց, որ մնացին կապշած, ասեց Ադրբեջանը Հայաստանի տարածքի նկատմամբ նկարտումներ ունի, ասեց, որ Ադրբեջանում Արցախում ցեղասպանություն իրականացնելու իրավունք է ուզում, եւ ասեց, որ երաշխավորներ միջազգային չի ուզում։ Այս երեք բանը այստեղ որտեղ է առաջընթաց, անկեղծ ասած ես չհասկացա։ Չհասկացա, որտեղ է առաջընթացը։ Հիշում եք, ասում էին, միայն ռուսներն են, այ ռուսները չլնեն Զանգեզուրի միջանցքը դուրս է գալու։ Իմ շատ գործընկերներ ամիսներ շարունակ մի հատ այդ ձև նարատիվ էին անում։ Ունեն արևմտյան երաշխիքները, հիմա եկել այդ գործընկերներին հարցնելու ճիշտ ժամանակը։ Ո՞ր են ձեր խոստացած, նաև իշխանությանն եմ հարցնում, նաև նրան ձայնակցող բոլոր արևմտամետ գործիչներին։ Ո՞ր են ձեր խոստացած պատժամիջոցները։ Երբ որ բոնոն բաս տեքստով ասում է չի լինելու պատժամիջոց, այդ հարցը նույնիսկ չի քննարկվում։ Ո՞ր են ձեր խոստացած անվտանգային երաշխիքները։ Հիմա արևմուտքի դիրքորոշման մասով ի՞նչ հասկանանք։ Արևմուտքը մտադիր չէ ընդհանրապես խառնվել այս ամենին։ Ինչի, արևմուտքը երբեք չի լինելու։ Ռուսաստանը նույնպես երբեք չի լինելու։ Այնպես չլինի, ես մեր արևմտամետների պես միակողմանի չեմ լինելու, լինելու եմ օբյեկտիվ բոլոր ուղությունների մասով։ Ոչ Ռուսաստանը, ոչ արևմուտքը երբեք չեն լինելու Հայաստանի դաշնակիցը Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ։ Շատ շատ պարզ եմ ասում, խոսքս վերաբերում է սկսած Մոսկվայից, վերջացրած Վաշինգտոնով, որովհետեւ բոլորի համար, բոլոր աշխարհակաղակական կենտրոնների համար Ադրբեջանն ու Թուրքիան շատ ավելի կարևոր սուբյեկտներ են, շատ ավելի մեծ կարևորություն ունեն, քան Հայաստանը։ Հետևաբար բոլոր այս քննարկումները, որոնք ծավալվում են պատերազմից հետո, անիմաստ են։ Այսպես թե այնպես, վաղ թե ուշ Ադրբեջանը կհասնի նպատակների իրագործմանը, եթե արևմուտքն էլ ձեր ներկայացվածով չի պատրաստվում միջնորդ լինել կամ չի պատրաստվում ազդել Ադրբեջանի վրա։ Մի բան դուք մոռանում եք։ Ինչի այդպես եղավ։ Այո, անկախության հարցում ենք զրո դաշնակից ենք ունենալու Ղարաբաղի, ակնհայտ է։ Ոչ էլ հույս պետք ունենանք, որ արևմուտքից կամ Ռուսաստանից ինչ-որ մարդիկ գալու են Ադրբեջանին ու Թուրքիային անունվես պատժել։ Բայց եթե մենք ունենում ենք արդյունավետ դիվանագիտություն, միանգամայն հնարավոր է, առայժմ հնարավոր է, մի որոշ ժամանակ հետո գուցե դա էլ հնարավոր չլինի, հնարավոր է միանգամայն հասնել նվազ ռիսկերով խաղաղության պայմանագրի ստորագրմանը կամ այնպիսի մի իրավիճակի, որ գոնե Արցախի հայկականությունը վտանգի տակ չլինի։ Արդյունավետ դիվանագիտություն ի՞նչ է նշանակում։ Ինչ կարող է դիվանագիտական հարթակում Հայաստան առաջարկել արևմուտքին, Հայաստան ինչ կարող է առաջարկել Ռուսաստանին։ Նոր շտամիներ ձեր չբերել հաստատ կարող է։ Այս արկածախնդրությունը, այս իշխանության միայն ավելացնում է Հայաստանի թշնամիների թիվը։ Հակառուսական հիստերիայով մենք ըստ էության հասանք նրան, որ Ռուսաստանին
նաև մեր հանրային կարծիքի, այսինքն հասանք նրան, որ Ռուսաստանի սպառնալիքներ կարող են լինել մաքս մինիմումի հասված հայ-ռուսական հարաբերությունները, այսքան վատ մեր 30 տարվա պատմության մեջ երբեք չի եղել։ Սա Հայաստանի իշխանության քարտ։ Չի եղել, որովհետև Ռուսաստանը ինչ ցանկացել է, ստացել է Հայաստանից։ Չի։ Իսկ հիմա ով է ձեզ ասում։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ ինչ ցանկացել է, ստացել է։ Հայաստանի պետական շահի։ Մի ոպե, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ ինչ ուժը ստացել են, ինչ ուզել են ստացել են։ Ինչ են կապակող որոշում հասարակությանը։ Ռուսները ուզում էին Սարգսյանը 2016 թվականին գնար Եվրամիության հետ դուրս ստորագրեր, չէին ուզում։ Ինչ են կապակող որոշում հասարակությանը։ Այդ Նիկոլ Փաշինյանի կերս ինքն էլ բանն էր, հա, ինքնիշխանության հրեշտակ պահապանն էր։ Ղարաբաղի կեսը կործանվեց, Հայաստանի սուբյեկտությունը ոչնչացվեց իր իշխանության օրոք, ինքը ինքնիշխանության պահապան հրեշտակն է, հա։ Դուք մի մոռացեք, որ ավելի ստորակարշ վերաբերմունք Պուտինի մոտ, քան ցույցատվել Նիկոլ Փաշինյանը, ոչ մի Հայաստանի ղեկավար չի արել։ Մի մոռացեք, որ միայն Նիկոլ Փաշինյանն է համաձայնվել Սիրիա կոնտինգենտ ուղարկել։ Այսինքն ստացվեց ինքնիշխանության պահապան չի։ Սկզբում ինքը փրկությունը փնտրում էր Ռուսաստանում և ստացել է այդ փրկությունը։ Նոյեմբերի 9-ից հետո իր իշխանությունը քաղաքական դիակ էր։ Քաղաքական դիակին ռեստավրացրել է Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը, չլներ ռուսական դապրոն Մոսկվայի միջամտությունը։ Ինչին միջամտություն։ Որ իշխանությունը պահպանվի Նիկոլ Փաշինյանը։ Իշխանությունը պահպանվել է ընտրությունների միջոցով։ Այո, ու Ռուսաստանի գործուն աջակցությամբ։ Խոսքերիս համար պատասխանատու եմ։ Ընտրությունների բանը չէր հասնի, եթե Ռուսաստանը չմիջամտեր։ Միջամտեցին։ Այդ ձեր ասած կամ Նիկոլի շատ սիրած նախկիններին հանդարտեցրել է Ռուսաստանը։ Դե չէ, Նիկոլ Փաշինյան իշխանությունը հիմա ոչինչ չէր մնա։ Ես ձեզ 100% ով ավաստիացնում եմ։ Ռուսաստանը պահեց իշխանությունը, դրա համար հենց առաջին հանդիպան ժամանակ հետընտրական։ Հիշում եք, Պուտինը ասաց, որ հիմա եկել է ձեր կողմից ոչ ստանդարտ ծանր լուծումների ժամանակը։ Ինչ-որ բանի դիմաց էին պահել իշխանությունը։ Միամիտ չլինենք, հա, ժողովուրդը, ժողովուրդ, այո, նախկինների նկատմամբ պատելությունից ելնելով ընդամենը ընտրեց իշխանություն, բայց դուք մի մոռացեք, որ ամբողջ նոյեմբեր ամսին պատերազմից հետո իշխանությունը փողոցում ընկած է եղել, բունկերներում էին, չկար իշխանություն։ Դուք, պարոն Սուրենյանց, Ռուսաստանի այդ դիրքորոշումը, ադրբեջանամետ քաղաքականությունը ամբողջությամբ բացատրում ու մեկնաբանում եք այս իշխանության սխալներով կամ, չգիտեմ, դավաճանությամբ։ Չէ, օբյեկտիվ շերտեր էլ կա։ Ես դավաճանություն բառը չեմ օգտագործի, որտեղ դա իրավական տերմին է։ Օբյեկտիվ շերտեր էլ կա, ոչ։ Ասում եմ, Ադրբեջանը բոլորի համար շատ ավելի կարևոր երկիր է, Ռուսաստանի տարածաշրջանային քաղաքականությունը 2008 թվականից փոխվում է անթադ դեպի Ադրբեջանը։ Այսինքն եւ կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ շերտեր։ Նույնիսկ այդ պարագայում, եթե Ռուսաստանի քաղաքականությունը ճիշտ ես հասկանում, արկածախնդիր քայլեր անելուց հեռու ես մնում եւ փորձում ես այդ իրողությունները հաշվի առնելով քաղաքականություն վարել։ Լավ, արդյունավետ դիվանագիտություն, որ քայլը կհամարեիք այս իրավիճակում, որպեսի կատարվի։ Ուրեմն Հայաստանի իշխանությունը բոլոր գործընկերների առաջ պետք է դնի պատասխանատվության խնդիրը, սկսած Ռուսաստանից։ Միջև որն է Ռուսաստանի խաղապահ առաքելության կարմիր գիծը, օրինակ։ Եթե գնաց էսկալացիայի Ադրբեջան, հա, ինչքանով կարելի է ապավինել ռուսական աջակցությունը կամ որն է լինելու ռուսների կարմիր գիծը։ Նույն միջազգային հանրության առաջ արևմտյան խաղացողների պետք է դնի հետևյալ հարցը. դուք կիրառելու եք պատժամիջոցներ, եթե Ադրբեջանը դիմի էթնիկ զտումների, օրինակ քաղաքականությանը։ Անհասցե
քաոտիկ Բրյուսելից Մոսկվա եւ այլն այս քաոտիկ շարժումները ոչինչ չեն տալու։ Հիմա ենթադրենք, դրել ենք այդ հարցերը ռուս սխաղապահների կարմիր գիծը, որը կա այդպիսի կարմիր գիծը։ Ես վստահ չեմ, որ դրել են։ Ես վստահ չեմ, որ դրվել է, որովհետեւ մի երկրի առաջ խնդիր չես կարող դնել, եթե ամբողջ ներքին քարոշչական նարատիվը օգտագործվում է այդ երկրի դեմ հակակարոշություն իրականացնելով, դու ամեն ինչ անում ես այդ երկրի հետ հարաբերությունները փչացնելու համար, որտեվ կարծում ես դա կգնահատեն արևմտյան քո գործընկերները։ Ես վստահ չեմ, որ Մոսկվայում լուրջ այդ խնդիրները դրվում են, վստահ չեմ։ Արևմուտքում էլ Նիկոլ Փաշինյանը առաջնորդվում է իլյուզիաներով, ոչ թե ռեալ իրավիճակով, այսինքն արևմուտքից պետք է ուզել այն, ինչ այդ մարդիկ կարող են մեզ տալ, ոչ թե այն, ինչը դու երազում ես։ Հիմա ինչ ենք ուզել երազանքի համատեքստում, գիտեք, որ հուսախապ ենք մնացել։ Մեզ թվում էր, որ եթե արևմտյան նարատիվի մեջ, այսինքն մեզ չէ, մեր էլիտային, թվում էր, որ եթե արևմտյան նարատիվի մեջ լինենք եւ մաքսիմում ասենք քայլեր անենք Ռուսաստանի դեմ, արևմուտքում դա կգնահատեն եւ մեզ եսիմ ինչ արտոնություններով կոչեն մեզ, կամ մեզ բարի աչքով կնայեն, միչեւ արևմուտքից հասկացրեցին, որ իրենց համար շահը առաջին տեղում է։ Եվ հիմա մենք տեսեք առաջ ինչ ոգևորված էր պարոն Փաշինյանը խոսում բրյուսելյան ձևաչափի մասին, երեկվա սառնությունը տեսակ, 3 անգամ կրկնեց նույն արտահայտությունները, որ այնտեղ ձեռք բերված ոչ մի պայմանավորվածություն չի կատարվում։ Հա, չի կատարվում։ Այսօր փաստացի չի կատարվում նաև նոյեմբերի 9-ը, որը Մոսկվայի հովանավորությամբ կամ բայց ո՞վ, ես Մոսկվայի պատրոնաժի տակ ձեռք բերված պայմանավորվածությունների պաշտպանը չեմ։ Էլի ձեր եթերում առաջիններից մեկն եմ ասել, որ ուկրաինական պատերազմի հետևանքով միջազգային երաշխիքները վերանալու են բոլոր կողմերից։ Մեկ տարի առաջ ձեր տաղավարում եմ ասել, որ քանի գնա միջազգային էսկալացիան խորանա հակադրությունը, այնքան բոլորի ռեսուրսները կենտրոնանալու են արևելյան Եվրոպայի վրա, եւ մենք հայտնվելու ենք շատ տխուր իրավիճակում։ Տխուրն այն է, որ Ալիևի բոլոր պահանջները կամ նպատակակետերը, հեռահար նպատակները իրականություն կդառնան վաղ թե ուշ։ Դրա համար պետք է բոլորի առաջ դնել պատասխանատվության խնդիրը, ոչ թե մտնել արևմուտք Ռուսաստան կոնֆլիկտի մեջ։ Օրինակ մի բան ասեմ, էլի, ինչքան պիտի իսկապես ոչ ադեկվատ լինել, որ քեզ պատկանող Telegram-ային ռեսուրսներից մեկում ինֆորմացիա գցել, որ Հայաստանը հրաժարվել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնից, որ հետո պաշտոնապես հերոսաբար հաստատվի դա։ Եվ դրանից ինչ շահեց Հայաստանը, կարող եք հիմա ինձ բացատրել։ Արևմուտքում ծափահարեցին մեզ այդ քայլի համար։ Ասեմ, արևմուտքի ծափահարությունը իհարկե, որ ցույց տա ես ձեզ այդպես։ Պարոն Սուրենյանց, ՀԱՊԿ-ը չի համարում Ջերմուկը Հայաստանի քաղաք։ Իսկ Գերմանիան ու Ֆրանսիան համարում են։ Իհարկե համարում են։ Բայց ինչի՞ պատժամիջոց չենք իրարում։ Պատժամիջոցին դեռ գուցե կհասնեն, բայց արձանագրումը, որ ասենք մենք հիմա ուզում ենք մեր հեռուստադիտողին խաբենք։ Պարոն Սուրենյանց, արձանագրումը, որ Գերմանիան որ համարում են, որ մերն է եւ միջազգային իրավունքը խախտելու պարագայում խրախուսում են խախտողին, այդ շատ ավելի վատն է խոսում ձեր ասած երկրների մասին։ Խոսում ա, որ իրանք ամենացինիկ երկրակի ստանդարտի մեջ են։ Լավ, ձեր առաջարկը ո՞րն է այս իրավիճակում։ Ես շատ բարձ ասացի։ Հնարավոր չէ, եթե նրանք ցինիկ են, արևմտյան երկրները իրենց շահերից ներելով։ Ես չի ասացի, ասացի ցինիկ քաղաքականություն ու ցինիկ քաղաքականություն են, Ռուսաստանն էլ ցինիկ քաղաքականություն վարում։ Հիմա այդ կողմերից ում հետ, ուրեմն ի՞նչ անել Ռուսաստանի հետ։ Պետքա վարվել Ալիևի, պետքա վարվել Ալիևի նման։ Ինքը շատ հստակ գիտի, որ գլոբալ հակադրության ժամանակ ոչ մի փաստաթուղթ էլ մոտաբագայում չի ստորագրվելու, որտեղ մի կողմից կա հայ-ադրբեջանական հակամարտություն, բայց ավելի վերին շերտում ավելի լուրջ հակամարտություն կա արևմուտք Ռուսաստան։ Այսինքն, եթե նույնիսկ Հայաստանն ու Ադրբեջանը ուզեն ինչ-որ փաստաթուղթ ստորագրել, երաշխավորին չեն գտնելու։
Դա հիմա իհարկե Ադրբեջանը ասում է, եկեք իր աշխարհորներ ման չգանք, մենք երկուսով ստորագրենք, բայց պարզա, որ նույնիսկ Նիկոլ Փաշինյանի իշխանության նման բանի չի գնա։ Հիմա այս իրավիճակում Ալիևը օրինակ հասկացել է, որ մոտ ապագայում խաղաղության պայմանագիր չի լինելու, տեսեք ինչ անում։ Արևմուտքում մոկում առավելագույն ինչ իրան պետք է, այսինքն արևմուտքից ինքը պոկես տարածքային ամբողջականության հավաստիացում, մեջ է դա ստացավ կոնկրետ ՊՌԱ-ի հայտարարությամբ։ Նիկոլ Փաշինյանի թված, որ այնտեղ եթե Ղարաբաղից նոր, ինչպես ասեցի, ձեռքերը լվանում է, գոնե Հայաստանի տարածքային ամբողջականությունը երաշխավորված է, բայց ինքը չէր հաշվարկել մի բան, Ալիևը պայմանագրի չէր պատրաստվում, բոլոր կենտրոններում օգտագործելով Նիկոլ Փաշինյանի թուլությունը փորձում էր ստանալ իր ուզածը, այսինքն այնտեղից ստացավ իր տարածքային ամբողջականությունը, ռուսների միջոցով փորձում է ստանալ տրանսպորտային հաղորդակցությունը, երկու տեղերում նա փորձում է ստանալ այն, ինչը համապատասխանում է տվյալ կենտրոնի և իր շահերի, ընդհանուր շահերին, հա, այսպես ասենք։ Արցախի մասով ինչ է ուզում, լավ, տրանսպորտային հաղորդակցությունը։ Արցախի մասով շատ հստակ է ամեն ինչը, Միջանցքի վերահսկողություն, Արցախի ապառազմականացում, ցավոք սրտի ստանալու է, հա, ես լավատես չեմ այդ հարցում, որտև տեսեք, միակ հույսն է նա, որ իրենց շահերի ձելնելով, ոչ թե հանուն մեզ, իրենց շահերի ձելնելով ռուսական խաղապահ առաքելությանը հաջողվի մի շոր ժամանակ ձգձգել այդ պրոցեսը, բայց ես ստեղ էլ մտավախություն ունեմ, եւ վերջո ռուսները կարող են իրենց մնալու հարցը լուծել Ադրբեջանի հետ պայմանավորվելով, օրինակ կարող են, հիմա ի՞նչ է ասում Բաքուն Ռուսաստանին, թողենք էլի այն ռետորաբանությունը, որ գետնի վրա լսվում է խորքային իմաստով, ասում է, դու օգնիր Արցախի ռեինտեգրացիայի հարցում մեզ, ռուսական խաղապան, մենք կոդեն ոչինչ չունենք, ուղղակի իսկապես չունեն այլ, շոր տարիներ էլ ռուսները մնան, ես վախում եմ, որ տեղի ունենա նաև Բաքվի և Ռուսաստանի սեպարատ համաձայնություն, այսինքն երաշխիք որ տեղի չի ունենա, լավ, տենց ասեմ, մյուս կողմից էլ վստահ եմ, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հարցում շատ անտարբեր են արևմտյան խաղացողները, այս պարագայում եթե շատ անկեղծ լինեմ, շատ մեծ ռեսուրսներ չեմ տեսնում, ինչպես պետք է կազմակերպել դիմադրությունը Արցախում, շատ մեծ ռեսուրսներ չեմ տեսնում, միակ հույսներս կրկնում եմ այնա, որ ռուսներն ու Ադրբեջան այդ հարցում չկարողանան համաձայնության գալ, բայց դա մեզանից կախված չի ու երաշխավորված չի, որ հենց մեր ցանկությամբ կլինի, պետք է ամեն ինչ անել Արցախը հայկական պահելու համար, բայց մտքում ունենալ պլան Բ-ն, այդ միշտ մտքում ունենալ, ես պլան Բ-ն էվակուացիան է, դեսի տարբերություն այլ մարկանց չեմ փորձի ինքս ինձ և մեր հասարակությանը խաբել։ Արցախցիները դուրս կգան։ Արցախցիների դիրքորոշման էլ անդրադարձեք, առաջարկ եղավ Ադրբեջանի, ուրեմն կրկնում եմ, ամեն ինչ պիտի անել, որպեսզի նրանք մնան, ամեն ինչ պիտի անել, որ նրանք մնան, Արցախը մնա հայկական, բայց եթե հաբան ասնի նրան մարդկանց ֆիզիկական բնաճնշման կամ էթնիկ զտման վտանգ է լինելու, մարդկային կյանքից թանկ ոչինչ չկա, խոսքը սրա մասին է, իսկ ինչ վերաբերում է Բաքվի առաջարկին, դա անընդունելի էր ոչ այնքան վայրի կամ օրակարգի հետ կապված, վայրն օրակարգը նույնիսկ քննարկելի են, բայց պարզ է իրանց օրակարգի մասին իրանք պիտի խոսեն կամ ասեն, կամ Բաքու հրավիրելու մեջ էլ նույնիսկ ես շատ արտառոս բան չեմ, այստեղ ուրիշ բան է շատ վտանգավոր,
իրենք երկկողմ բանակցության են կանչում, այսինքն ներպետական հարց են դարձնում Արցախի խնդիրը, ներադրբեջանական, այսինքն միջազգային միջնորդ մեխանիզմի բացառման հիմքով են կանչում խոսակցության ամենավտանգավոր, որին չգնաց Ստեփան, բնականաբար չէր գնալու, իմիջիալուց ասեն նախարարի փոփոխությունից հետո Արցախի արգորսնախարարության հայտարարությունը շատ ադեկվատ և շատ ռացիոնալ են, դա ավելի մոտ են ռացիոնալիզմին։ Բայց միևնույն է, այդ ռազմական հարձակման վտանգը կամ այդ լարվածությունը չեն թոթափում։ Դե այդ Բաքուն անում էր այդ առաջարկը, լավ պատկերացնելով, որ մերոնք չեն գնալու, հիմա երկրորդ սերիան է սկսվելու, Արցախի մեղադրելու են ապակառուցողականությանը, փորձելու են հասնել իրենց այսպես կոչված չակերթավոր հատուկ ռազմական օպերացիայի միջազգային լեգիտիմացմանը։ Այդ հատուկ օպերացիան որը կարող է լինել, այսինքն այնտեղ շատ քիչ հայաբնակ Արցախ է մնացել, ի՞նչ պետք է անեն երկրորդ օպերացիան, ի՞նչ մասշտաբով պետք է հասնել նրան, որպեսզի ապառազմականացվի Արցախը, անատամ մնա, որից հետո ամբողջովին մնա իրենց բարեհաճությանը, այսպես ասենք։ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղարի հայտարարությունները շատ քննարկվեցին, Ջերմուկ և Լաչինի միջազգային հարաբերությունները։ Ինչու՞։ Մի հատ սովորական հասարակական կազմակերպության կամ կենտրոնի ղեկավարի մակարդակով է ժամանել Հայաստան։ Այսինքն, եթե լիներ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար կամ հավաքներ, հասկանալի է, որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը շատ ավելի կարևոր է, ինքը ավելի լավ է ոչ թե Ադրբեջանի Կոչանի Լաչինի միջանցքը բացելու համար, այլ միջազգային իր նախկին գործընկերներին Կոչանի, որտեվ իրենից շատ ավելի ազդեցիկ պաշտոնյա Բլինքենը, գերտերության արգորսնախարարը, 50 օր առաջ կոչ է արել, այդ օրը Ադրբեջանը չի բացել Լաչինի միջանցքի հետ կոչից հետո, ավելին ասեմ, իրենից շատ ավելի այս պահին ասիկ պաշտոնյա ամերիկացի համանախագահ Բոնոն, երբ որ պտի ժամանի Կիև, կներեք Բաքու, Ալիևը նրան դիմում է երեք ոստիկան գնդակ արելով, մարսում է դա, այսինքն ինքը Ալիևին դիմելու բան չունի, մեկ ավել, մեկ պակաս Ալիևի համար նշանակություն չունի, ինքը պետք է դիմի արևմտյան պետություններին Ադրբեջանի դեմ, եթե ուզում է Լաչինի միջանցքը բացված դնել, տեսնել պատժամիջոց կիրառելու հորդոր պահանջը։ Այսինքն Ադրբեջանի միակ զսպող հանգամանքը կարող է լինել հրյա պատժամիջոցը կամ Հայաստանի ռազմական աջակցությունը, քանի որ ռազմական աջակցություն չի լինելու, այդ ընդհանրապես ֆանտաստիկայի ժանրից է, գոնե պատժամիջոցները զսպող գործոն կլինեն, այլ մեխայդ լալա առաջ հայտարարությունը, բանը, այդ մեր իմ գործընկերներից մեկը շատ հաջող ձևակերպել է այդ, ասում է մեզ ուղարկեք Լեոպորտները, Աբրամսները, Չելենջերները, Ուկրաինային ուղարկեք լարա առաջ հայտարարությունները, մոտավորապես։ Լավ, նախորդ շաբաթ Սերժ Սարգսյանը խոսեց, ասաց, որ 44-օրյա պատերազմում բանակի անձնակազմի և զինամթերքի 50%-ն է օգտագործվել, դրան վարչապետը արձագանքեց, պարտության պատճառներից մեկը համարեց 5-րդ Շարասյան գործելը բանակի ներսում։ Հիմա մենք մնացել ենք այդ փոխադարձ մեղադրանքների համատեքստում, որոնք օբյեկտիվ չեն կամ օբյեկտիվության որևէ նշուլ չունեն, սրանք զուտ իշխանությունների հակադրության համատեքստում։ Սերժ Սարգսյանի ինֆորմացիան ես չունեմ, չեմ կարող պնդում անել բանակի սպառազինության որ մասն է օգտագործվել, համենայն դեպս Իսկանդեր կապված մի հատ պնդում այլ քել արեցին, եթե հիշում եք պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը մի հատ շատ անհաջող հակադարձում արեց 10%-ով կրակելու մասին եւ այլն, այդ մի օր պետք է օբյեկտիվ քննության առարկա դառնա, իսկապես մեր ամբողջ պոտենցիալն է օգտագործվել թե ոչ, բայց ես անկեղծ լինեմ, հիմա կամ Նիկոլ Փաշինյանի արձագանքին, երեկ Նիկոլ Փաշինյանը ասել է մի հատ շատ վտանգավոր հայտարարություն արել, հերթականը, եթե նույնիսկ նրան սդրել են, նա իրավունք չունի վտանգավոր հայտարարություն անի, տեսեք, ստացվում է, որ
Մեղավորը ոչ թե Նիկոլ Փաշինյանի նախապատերազմյան սխալ դիվանագիտություններ, ինչը նպաստեց պատերազմի սանձազերծմանը, այլ այն, որ բանակը չի կարողացել դիմակայել անհավասար պատերազմում։ Ստացվում է, որ ոչ թե Փաշինյանն է ձախողվել, որը ճիշտ պահի չի կարողացել պատերազմը կանգնեցնել, ընդհանրապես պատերազմը կառավարել, այլ բանակը։ Ընդհանրապես իմ մոտ տպավորությունն է, որ Նիկոլ Փաշինյան հիմա զբաղված է իր կաշին փրկելու գործով, դարձյալ գործ ունենք այն օպերայի հետ, որ ինքը էլի մեղավորներ է փնտրում, այս անգամ էլ բան հասավ շատ վտանգավոր հայտարարության, նա 5-րդ շարասյուն փորձեց փնտրել բանակի ներսում։ Սա պատասխանատվությունը վերահասցեագրելու շատ անհաջող փորձ էր։ Սովորաբար, եթե մենք ապրենք, տեսեք այս հայտարարությունը ինչով է վտանգավոր։ Առաջինը, բանակում ստացվելու է կարծիքը, որ ինքը քավության նոխազա ցանկացած նոր պատերազմի պարագայում։ Դեև եթե իրան 5-րդ շարասյուն ես ասում, դու ստիպում ես այդ մարդիկ մտածեն, որ իրանք պատրաստի նշանակված քաղաքության նոխազ են։ Երկրորդը, Աստված մի առասցեն, նոր պատերազմի սանձազերծման դեպքում հենց որևէ սպա մի քիչ դժվար ու ոչ ստանդարտ հրամանտա զինվորներին, զինվորները սկսելու են թերավատորեն դրան մոտենալ, կարծելով սպան գուցե 5-րդ շարասյունից է։ Այսինքն սա ամբողջովին արժե զրկում է զինված ուժերը, այս հայտարարությունը, բանակը։ Հիմա տեսեք, նման իրավիճակում, եթե մենք ապրենք ժողովրդավարական երկրում, ոչ թե բանանային, կամ ապրենք դասական ժողովրդավարությունում, ոչ թե ընտանիքապետությունում, նման պարագայում խորհրդարանը անմիջապես կհրավիրեր վարչապետին այդ հայտարարությունից հետո, և նրանից փաստեր կպահանջեր, իր այդ փաստեր, որոնք հիմնավորում են իր ասածը, թե չէ նա ինչ ասում, ասում է, ոնց էր ասել, իմ եզրակացությամբ, ես, դա իմ եզրակացությունն է, թե իմ… Փաստերի հիման վրա, այո… Ահա, այսինքն ոչ թե փաստեր չէ, փաստերի անուն չէր տվել, խոսել էր իր եզրակացության մասին։ Եզրակացություն, որը հիմնված է փաստերի վրա։ Բայց այն փաստերը, որ պաստերը կաները ոչ մի ձևով 5-րդ Չարասյան մասին չի խոսում։ Նախ հետ իր ասած որևէ գործով դատական ակտ չկա։ Ընդհակառակը դեպքեր գիտենք, որ մարդուն արդարացրել են, վերարդարացրել են զինված ուժեր լրտեսության համար բռնված։ Իսկ դա չի կարելի նման, ասում եմ, նա պիտի իրավիրվեր խորհրդարան։ Ում կողմից, անդիմադիրների։ Բոլորի հետ թվում ԿՊ-ի, որտեղ այնքան լուրջ հայտարարություն ունի։ Պետք է հրավիրեր խորհրդարան, թեկուզ ընդդիմության։ Փաստեր պահանջեն, եթե նա չկարողանա ներկայացնել այս դեպքում կոնկրետ փաստեր, անմիջապես Փաշինյանի դեմ իմպիչմենտի գործընթաց պիտի։ Եթե մենք ես չգիտեմ, ընդհանրապես այս իշխանությունն ու դիմությունը իրար շատ նման էին, մի բանով էին տարբեր, հիմա էլ է վերանում ըստ էության նույն արժե համակարգի խմբի, նորերը տարբերվում էին հներից, գոնե միջև վերջին ամիսները գոնե նրանով, որ կոռումպացված չէին, հիմա արդեն այդ առավելությունն էլ չունեն, կամաց այդ կոռուպցիայի բաների մեջ թաթախվում են։ Իդեպ ձեր հաղորդման եթերում մի կարևոր բան, ինֆորմացիայի հնչեցնեմ, այդ 23-ին հիշում եք, երեկ Նիկոլ Փաշինյանը արդարանում էր, որ Արարատ Միրզոյանը 23-ին, որ Մոսկվա չգնաց, ոչ թե դեմարշ արել, այլ Երևանում ամբողջ օրը լարված, զբաղված էր Լաչինի Միջանցկի հարցերով, այսինքն դեմարշ չի արել, Բայրամով հանդիպանը։ Հիմա մեր գործընկեր կայքերի մեկի ուսումնասիրության արդյունքում սիվիլն է պարզվել, որ այդ լարված օրը դեկտեմբերի 23-ին Արարատ Միրզոյանի լարվածությունը եղել է իր նոր
այդ տան հիպոթեքայի վարկի պայմանագիր ստորագրել է, այդ օրը գնացել է պայմանագիր ստորագրելու։ Էս են էս իշխանությունները։ Եթե մի երկրում, որի գլխին կանգնած անվտանգային, այդպես մարտահրավեր, պաշտպանության նախարարն ու ԱԳՆ նախարարը տուն առնելու մասին են մտածում, այն որում հեղափոխական իշխանության ներկա։ Դուք համամիտ եք Սերժ Սարգսյանի այն մտքի հետ, որ բանակցողը պետք է փոխվի, եթե ցանկանում ենք այս իրավիճակից ելնել։ Միանշանակ, բայց ինքն էլ չպետք լինի, ոչ էլ Ռոբերտ Քոչարյանը։ Բավ լինի։ Ում կընտրի ժողովրդը, բայց այս բանակցողով կոնկրետ Նիկոլ Փաշինյանով մենք ոչ թե վթարի առաջ ենք կանգնած, այլ շատ բարձր անդունդից գահավիժելու վտանգի առաջ ենք կանգնած։ Եվ այդ վտանգը ժողովուրդը չի տեսնում, եթե այդպիսի պահանջ չի ձևակերպում։ Ժողովուրդը մի քիչ ապակողնորոշված է, մի քիչ շոկի մեջ է, մի քիչ կրթական բավարար ցենզի բացակայության խնդիր ունենք, ցավոք սրտի։ Ցավոք սրտի, դե մեր ժողովուրդն է, բայց շատ անկեղծ պիտի ասենք, մի քիչ կրթական ցենզի բացակայության, մի քիչ տեղեկատվության բացակայության, հետ էլ տեղեկատվական գրող կազմակերպում ժողովրդի վրա, նաև անցած ընտրություններում այլ ընտրանքը լավը չի եղել, ասենք, հա, Սերժ Սարգսյանի հետ միանշանակ համաձայն եմ ներկա բանակցողի մասով, բայց միանշանակ է նաև, որ բանակցողը նաև Ռոբերտ Քոչարյանն ու ինքը չպտի լինեն, որտև եթե կատաստրոֆայի անունը Նիկոլ Փաշինյան է, Ղարաբաղյան բանակցությունների ճիշտ հունը փոխելու անունն էլ Ռոբերտ Քոչարյան ու Սերժ Սարգսյանն է։